Արա ես դուլը Հայաստանում ես չորնի։ Արդեն սահմանի մոտ եմ Շևչան։ Կես ժամից Վրաստանում կլինեմ։ Բախես զանգենց, որ քեզ բարի ճանապարհ ասեմ արա։ Չէ, զանգել եմ ասեմ, որ Գոգորի հետ կապված հարցերը լուծել եմ։ Քսիֆը գնացել տեղը ասել։ Ներսում էլ մարդ կա, ասվել է իրան, որ Գոգորին հետ իմ ասած կամերում տեղավորի։ Նայես որ եթե չեպեներ չեղավ։ Գոգորը ընդեղից դուրս չի գա։ Լավ չորնի, եթե ամեն ինչ իմ ուզածով բրծավ, հետ դառնաս Հայաստան, քեզ մի հատ նոր ավտոն ուղի կտամ։ Լավ Շևչան։ Ինձ էլ չզանգես, ես քեզ կզանգեմ, եթե պետք լինի։ Հովստյան, հլը մի րոպե։ Սրան կտանես են վերջի կամերը կգցես, եղավ։ Խիվը։ Ստեղ ուրիշ մարդ են, բերում պիտի ազինոշնի գցեն, դու Սրան տար վերջի կամերը։ Բայց ինձ այդ մասին ոչ մի բան չգա։ Չեն ասե Պողոսյան, հիմա ես եմ ասում, տար այդ վերջի կամերը Սրան։ Լավ։ Սրանցից զգուշ կլնես, երկուսն էլ կորցնելու բան չունեն։ Երկսով, իմ տեղն եք նստերը, ձեզ մի ժապե ժամանը գորդ ծլնեք։ Հուսում ես ինչ ասնում, արա։ Ստրախ ասում գայնատանի, չի ճոգել ուրանգ է։ Կուպե խարնիլ ես ժայելը, ոչ ինչ, հսա իրան իրա տեղը ծույց կտա։ Ձեզ մնը ձերսում վարկյան այ ուրոդները։ Ինչ ասիր արա։ Ակաշներից այդ խոտը հանի, որ լավ լսես, այդ տավար։ Դու մեր ար, ես է կտեն են կովա խոտը գերոճան, որ է դա։ Այդ դու մեն գերոճան։ Իմ ազատ ձեր կանան որ արա։ Ձեր արա։ Ասնես է անից հետո։ Եգրիցը չարշը պետ միջով չասեմ։ Հեմչոր, գնաց է հետի։ Հառոցոր։ Վենքն ես տանակը, ծակի, կանի չի շարշվում։ Այդ տավարներ, արա, ինչ անեմ, արա։